Դուք դիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշաղյանը բարի օր, մինչ այդ չենք մոռանում բաժանորդագրվել սոցցանցային մերեջերին, YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմանալ առաջինը եւ իհարկե օգնել մեր ձայն ավելի լսելի դարձնել. Աշխատանքային այցով Մյունխենում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոչ ֆորմալ հանդիպում է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Անդրադարձել են տարածաշրջանային անվտանգությանը եւ կայունությանը, ինչպես նաեւ Հայաստան-Եվրոպական միություն համագործակցությանը։ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Մյունխենի անվտանգության համաժողովի բացման պաշտոնական արարողությանը։ Փաշինյանի պատվիրակության կազմում են արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ու անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Վարչապետը հանդիպումներ կունենա մի շարք պետությունների ղեկավարների հետ։ Ադրբեջանի նախագահ նույնպես մասնակցում է համաժողովին։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը ադրբեջանական լրատվամիջոցները չեն բացառում։ Մյունխենյան անվտանգության համաժողովը 59-րդ անգամ է գումարվելու եւ կտևի մինչեւ փետրվարի 19-ը։ Հայաստանն էլ չի մասնակցի վաղը փետրվարի 18-ին Մյունխենյան համաժողովի շրջանակներում կայանալի Քարաֆային Կովկասի անվտանգության պանելային քննարկմանը։ Դրան կմասնակցեն ԵՀԿ գլխավոր քարտուղարը, Վրաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահը։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը Մյունխենի համաժողովի շրջանակներում զրուցել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, խոսել Հայաստան-Եվրամիություն համագործակցության, տնտեսական եւ անվտանգության հարցերում Եվրամիության որպես անփոխարինելի գործընկերության մասին։ Շարլ Միշելի հավաստմամբ Եվրամիությունը պինդ կանգնած է Հայաստանի ժողովրդավարական ձգտումների կողքին, հայտնում է Արման Բաբաջանյանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցերով համազեկուցողներ Կիմո Կիլյունենին եւ Բորյաննա Աբերգին։ Սիմոնյանը կարևորել է նրանց այցը, որի նպատակն է Լաչինի Միջանսկի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակին ծանոթանալը։ Նա ընդգծել է համազեկուցողների կողմից նախատեսվող սահմանամերձ մարզեր այցելության եւ Հայաստանում հանգրվանած արցախցիների հետ հանդիպման առաջ հեշտությունը։ Հանդիպանը մարամասներ են ներկայացվել Լաչինի Միջանսկի ճգնաժամի եւ դրա հետևանքների մասին։ Ներկայացուցիչների պալատի անդամ Քևին Մալին հայտարարել է, որ Ադրբեջանին պետք է պատասխանատվության ենթարկել Արցախի շրջափակման համար։ Ադրբեջանի կողմից Արցախի երկամսյա դաժան շրջափակումը հումանիտար ճգնաժամ է, որը կտրում է 120 000 հայերին կենսական օգնությունից։ Միացյալ Հայաստանի հանձնախմբի իմ գործընկերներին աջակցելու երկուսակցական բանաձևին, որը կոչ է անում Վաշինգտոնին դատապարտել Ալիևի գործողությունները, գրել է կոնգրեսը։ Եվրամիության արտաքին քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտարարել է, թե 2022 թվականի դեկտեմբերի սկզբից Եվրամիությունն ուշադիր հետևում է իրադարձությունների զարգացմանը Լաչինի Միջանսկի երկայնքով եւ ուսումնասիրում դրանց մարդասիրական հետևանքները լրջորեն անհգստացած է տեղաշարժի սահմանափակումներով։ Ըստ Բորելի, միությունն Ադրբեջանին կոչ է անում ձեռնարկել միջոցներ ապահովելու Միջանսկի երկայնքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը, համաձայն նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության։ Բորելը ընդգծել է նաև Ռուսաստանի պարտավորությունները, նշելով, որ Ռուսաստանի խաղաղապահ առաքելությունը նույնպես պատասխանատու է Միջանսկի վերահսկման եւ գործունեության հարցում։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, թե արևմտյան երկրները Միացյալ Նահանգների գլխավորությամբ խաթարել են հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը։ Նրա խոսքով Միսկի ֆորմատը պատմության աղբարկն է ուղարկվել, երբ ֆրանսիացի եւ ամերիկացի համանախագահները 2022 թվականի փետրվարին հրաժարվեցին համագործակցել իրենց ռուս գործընկերոջ հետ։ Սա փաստ է, որին բացատրություն այդպես էլ չեղավ, ասել է Զախարովան։ Նրա խոսքով Ռուսաստանն այդ ամենը հաշվի առնելով ուշադրությունը կենտրոնացրել է Երևանի եւ Բաքվի կողմից Երակոմ բարձր մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների իրագործման աջակցելու վրա։ Զախարովան նշել է, թե Մոսկվան պատրաստ է կազմակերպել Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Հայաստանը եւ Ադրբեջանը հաստատել են, որ հետաքրքրված են խաղաղ պայմանագրի շուրջ բանակցություններում Ռուսաստանի միջնորդությամբ, ասել է Զախարովան։ Արցախի շրջափակման 68-րդ օրն է, 3 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքներում, 9 չափազ բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, 4-ը ծարահեղ ծանր։
Մեկնարկում է Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման սոցիալ-տնտեսական հետևանքների մեղմացման երրորդ միջոցառումը, որի նպատակն է շրջափակման հետևանքով սոցիալական խնդիրներ ունեցող Արցախում փաստացի բնակվող եւ 2023 թվականի հունվարի 31-ի դրությամբ 18 տարին չլրացած երեխա ունեցող որոշ ընտանիքներին տրամադրել միանվագ դրամական աջակցություն։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի գործով առաջին նիստը, դատախազությունը պահանջում է հոգուտ պետության բռնագանձել ավելի քան 8 միլիարդ դրամի ենթադրյալ ապօրինի գույք, այդ թվում 1.5 միլիարդ կանխի գումար, մոտ 3 տասնյակ անշարժ գույքեր Երևանում Ստեփանակերտում։ Դատավորն արգելել է լուսանկարել եւ տեսագրել նիստը, իսկ Ղազարյանը նիստից հետո սպառնալիքները տվել լրագրողներին։ Արտակարգ իրավիճակների նախկին նախարար Անդրանիկ Փիլոյան իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Ոչ մեկից վիրավորված չեմ, ամենաարդար դատավորը ժամանակն է, այսպես է մեկնաբանել Փիլոյանը։ Անդրանով ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանի հայտարարությունը, որ Փիլոյանը պետք է զրկվի ազգային հերոսի կոչումից, վերջինս նշել է. Համաձայն չէ։ Ցավալի է, բայց մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում եւ ամեն մարդ իրավունք ունի կարծիք հայտնելու, ասել է նա։ Հիշեցնենք, որ նախկին նախարարը մի քանի դրվագով մեղադրվում է կաշառակերության մեջ։ Ազատ Գյուղում ողբերգական հրդեհի գործով մեղադրանք է առաջադրվել արդեն 5-րդ զինվորականին։ Դատախազությունը հանրային քրեական հետապնդում է հարուցել զորամասի ինժեներական ծառայության պետի նկատմամբ զինվորական պաշտոնյական ամփոփության հոդվածով։ Իսկ դուք մի մոռացեք, այս ընթացքում բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, նախ վերջին լուրերն իմացեք առաջինը եւ իհարկե այդ բաժանորդագրությամբ կամ հավանումով օգնեք մեր ձայնն ավելի լսելի դարձնել։ Թուրքիայում եւ Սիրիայում ավերիչ երկրաշարժի զոհերի թիվը հատել է 45,000-ի սահմանը։ Միայն Թուրքիայում 38,044 մարդ է զոհվել։ Որոնողափրկարարական աշխատանքները գրեթե ավարտվում են, թեև երկրաշարժից 11 օր անց էլ դեռ ողջ մարդիկ են դուրս բերվում փլատակներից։ Թուրքիայի իշխանությունների կողմից հետախուզվող երկու թուրք կառուցապատողներ մահացել են իրենց կառուցած տների փլատակների տակ։ Փետրվարի 6-ի երկրաշարժից մեծապես տուժած Հաթայում կրկին երկրաշարժ է գրանցվել, այս անգամ 5.1 մագնիտուդով։ Թուրքիայի խորհրդանի հայազգի պատգամավոր Կարո Փայլանը հայտնել է, որ հայկական Վաքֆ գյուղում երկրաշարժի հետևանքով բարեբախտաբար զոհեր չկան։ Հայկական փրկարարական խումբը 3 վերադարձել է Թուրքիայից, որտեղ մասնակցում է աշխատանքներին որոնողական։ Հայ փրկարարները սահմանը հատել են ցամաքային ճանապարով Մարգարեի կամրջով։ Հյուրիեթի տեղեկություններով Թուրքիայի իշխող կուսակցությունը համապետական ընտրությունների համար զանազան տարբերակներ է դիտարկում, սակայն դրանք տեղափոխելու մտադրություն եւ որոշում առայժմ չկա։ Հիշեցնենք, ընտրությունները Թուրքիայում նախագահական եւ խորհրդանական նախատեսված են մայիսի 14-ին։ Եվրոպայից հայ-ադրբեջանական սահման դիտորդական առաքելություն ուղարկելը կարող է խոչընդոտել կարգավորման գործընթացին, այսօր Ադրբեջանի Միլի Մեջլիսում հայտարել է խորհրդանի խոսնակ Սահիբա Գաֆարովան։ Նա նշել է, որ Ադրբեջանի հետ սահմանին Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայման վերաբերյալ իր դիրքորոշումը հնչեցրել է նաև Ռուսաստանում կայացած հանդիպումների ժամանակ։ Ադրբեջանի քաղաքաշինության պետական կոմիտեից էլ հայտնում են, թե առաջին բնակիչներ Նախդամ կվերադառնան 2025 թվականին, մինչև 2027 թվականը քաղաքում կկառուցվի մոտ 10,000 բնակարան, մինչև 2026 թվական Աղդամում եւ Մերձակա գյուղերում կվերաբնակեցվի 42,000 մարդ։ ՆԱՏՕ-ի գլխավոր կարտուղար Յենս Ստոլտենբերգը Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպման Անկարային կոչի արել վավերացնել Հյուսիսատլանտյան Դաշինքին միանալու Ստոկհոլմի եւ Հելսինկիի հայտերը։ Թուրքիայի արտգործնախարարն ի պատասխան պնդել է Շվեդիան պատրաստ չէ ՆԱՏՕ-ին անդամակցությանը։
Çavuşoğlu-ն հավելել է, Անկարան կարող է Ֆինլանդիայի անդամակցության գործընթացն առանձին դիտարկել, բայց շեշտել, որ Շվեդիայում և Եվրոպական այլ երկրներում Ղուրանի այրման դեպքերը վկայում են հակաիսլամական տրամադրությունների մասին. Միացյալ Նահանգները մտադիր է զսպել սպառնալիքները Բալթյան երկրների նկատմամբ և հավատարիմ է նրանց ազատության և ինքնիշխանության ապահովմանը Տալինում հայտարարել է Պենտագոնի ղեկավարը։ Լոյդ Օստինը նշել է, որ Էստոնիայի ժամանել Եվրոպայի և աշխարհի համար վճռորոշ ժամանակաշրջանում։ Պենտագոնի ղեկավարը հավելել է, որ Էստոնիան իր տնտեսության հետ հարաբերակցությամբ Ուկրաինային ավելի շատ ռազմական օգնություն է ցուցաբերել, քան ցանկացած այլ երկիր։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն էլ հայտարարել է, որ ներողություն չի խնդրում ամերիկյան ափերի մոտ չինական ենթադրյալ լրտեսական օդապարիկը խոցելու համար։ Բայդենը նշել է, որ այս միջադեպի վերաբերյալ շուտով կխոսի Չինաստանի ղեկավար Սի Ցինփինի հետ։ «Մենք նոր սառը պատերազմ չենք ցանկանում», ասել է Բայդենը։ Մոլդովայի նոր կառավարություններ կգլխավորի Դորին Ռեչարը, որը խոստանում է վերականգնել տնտեսությունը և էլ ավելի սերտացնել կապերը Եվրամիության հետ։ Ռեչանի թեկնածությունը կողմ է քվեարկել 101 պատգամավորներից 62-ը։ Եվ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն այսօր մեկնելու է Մոսկվա, հանդիպելու է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Լուկաշենկոն պատմել է, թե հանդիպանը նախատեսվում է քննարկել պաշտպանության, անվտանգության, ինչպես նաև միութենական պետության շրջանակներում ինտեգրացիայի խորացման հարցերը։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Իհարկե չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, նախ վերջին լուրերը կիմանաք առաջինը և իհարկե կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։